Պաշտոնական Մոսկվան այսօր հերթական անգամ ընդգծել է, որ Թուրքիան չի կարող լինել ղարաբաղյան խնդրի կարգավորման միջնորդ երկիր, քանի որ դրան համաձայն չէ հակամարտող կողմերից մեկը՝ Հայաստանը։ Ռուսաստանը հնարավորինս արել եւ անում է իրավիճակը դիվանագիտական քաղաքական կարգավորման հարթություն տեղափոխելու համար։ Մենք նախկինի պես համոզված ենք, որ դիվանագիտական կարգավորմանը այլ ընտրանք չկա։ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղարը հավելել է, որ ռուսական կողմը մտադիր է այսուհետ եւս բոլոր ջանքերը գործադրել այդ հակամարտության խաղաղ կարգավորման համար։ Նրա խոսքով այլ ելք պարզապես չկա։ Պաշտոնական Մոսկվան եւս մեկ անգամ այսօր նաեւ հայտարարել է, որ հակամարտության կարգավորման միջնորդներ կարող են լինել միայն այն երկրները, ում միջնորդությունը ընդունելի կլինի հակամարտող կողմերի, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի համար։ Պեսկովի խոսքով կարգավորման գոյություն ունեցող ձևաչափերին երրորդ երկրների մասնակցությունը ամբողջությամբ կախված է հակամարտության մասնակիցների քաղաքական կամքից։ Նման պատասխան է տվել Պեսկովը Լեռնային Ղարաբաղի իրավիճակի կարգավորմանը Թուրքիայի ներգրավման հնարավորության մասին հարցին։ Ղարաբաղյան խնդիրը շարունակում է մնալ Ռուսաստանում ամենակննարկվելիք թեմաներից մեկը, իսկ ղարաբաղյան պատերազմը արդեն գրեթե մեկ ամիս է կաթված հար է արել Ռուսաստանի հայ համայնքի բնականոն կյանքը։ Ռուսաստանաբնակ հայերը ցույցեր չեն կազմակերպում, սակայն նրանց օգնությունը Հայաստանին եւ Արցախին իսկապես մեծ է։ Պատերազմը սկսվելուց ի վեր այստեղ Մոսկվայում ստեղծվել են հարյուրավոր խմբեր, որ օգնում են Արցախին եւ հայկական բանակին։ Ռուսաստանի հայերի միությունը, օրինակ, առանց արձագանքի չի թողնում ռուսաստանցի պաշտոնյաների եւ հայտնի գործիչներից եւ ոչ մեկի հայտարարությունն Արցախի մասին, եւ ամենօրյա ռեժիմով նաեւ հումանիտար օգնություն է կազմակերպում Արցախի համար։ Հենց 27-ին շտաբ է ստեղծվել Ռուսաստանի հայերի միության կից, ներգրավելով մյուս հայկական կազմակերպությունները, եւ շտաբը կոորդինացնում է բոլոր աշխատանքները, սկսած ֆինանսային օգնությամբ եւ վերջացրած հումանիտար, եւ բոլորին մենք խորհուրդ ենք տալիս դրամը ուղարկել երկու գործող հաշիվներին՝ հիմնադրամին եւ Արցախի ֆինանսների նախարարության հաշվին, եւ չկազմակերպել ոչ մի մասնավոր դրամահավաք։ Մեր շտաբը նաեւ մարդասիրական օգնություն է ուղարկում, ուրեմն բոլորը մենք ցուցակ ունենք, թե ինչի կարիք կա, որոնցակով ենք աշխատում։ Եվ այդ ըստ այդ ամեն օր մենք կապի մեջ ենք հայերի միության նախագահ Աբրամյանը կապի մեջ է Ղարաբաղի իշխանությունների հետ, եւ Մոսկվայաբնակ գործարար Նիկոլայ Պետրոսյանի բարեկամներից ընկերներից շատերն են մեկնել Արցախ թշնամու հետ կրվելու, բայց ինքը Պետրոսյանը համոզված է, որ Մոսկվան այն քաղաքն է, որտեղ շատ հայ գործարարներ կան, որտեղ հայերը լուրջ ներուժ ունեն, եւ նրանց ֆինանսական օգնությունն Արցախին այսօր ավելի կարեւոր է։ Կարող եք երկու խոսքով բացատրել ինչ է կոնկրետանում եւ ինչ խմբեր են ստեղծված։ Կա երեք ուղություն, առաջինը հայկական հիմնադրամին օգնելն է, դա պարզապես Facebook-ում գրառումներ են կատարում, որպեսզի մարդիկ չմոռանան եւ պարբերաբար գումարներ փոխանցեն Հայաստան հիմնադրամ, որովհետեւ շատ կարեւոր է, որպեսզի այդ հանգանակությունները լինեն ռեգուլյար։ Երկրորդը դա բուժ օգնությունն է, Մոսկվայում գործում է Viva բարեգործական հիմնադրամ, շատ կարեւոր է, որ Viva-ն ունի ուղակի կոնտակտներ Հայաստանում հոսպիտալների հետ, այսինքն նրանք հասցեագրված օգնություն են ցուցաբերում կոնկրետ հիվանդանոցներին, գիտեն այս հիվանդանոցին այսինչ բանն է հարկավոր, պետք է գնել, ուղարկել։ Եվ երրորդը դա նույնպես հումանիտար բնույթի օգնություն է արցախցիներին, որոնք այս օրերին ցավոք զրկվել են իրենց օթևաններից եւ հայտնվել են հիմնականում Երևանում, գտել են մի շարք հովանավորներ, որոնք վճարում են արցախցիներին բնակարանների վարձը։